Շատ լավ։ Միան կսպասենք աղջիկները գան։ Գալիս են մեր սիրելի գործընկերները։ Բարի երեկո բոլորին։ Բարի երեկո, բարի երեկո։ Միացեք աղջիկներ։ Միացեք, հրավիրեք ձեր թիմակիցներին, ձեր նորեկներին, այն մարդկանց, ովքեր դեռ մտածում են, ինչպես աշխատեն, ինչպես գումար ունենան, կանայք, մայրիկներ, աղջիկներ, տատիկներ, ինչու ոչ, բոլորն էլ կարող են միանալ, լսել, իմանալ ինչպես ունենալ հաջող եկամուտներ։ Դե սպասենք մի փոքր։ Չաթերում գրեք աղջիկներ, որ մենք միանում ենք, հատկապես ես կցանկանամ, որ այսօր միանան մեզ նորեկները, ովքեր դեռ նոր են մուտք գործել ցանցային բիզնես, դեռ շատ հարցեր ունեն, դեռ շատ կարծիքներ են լսում տարբեր եւ չեն կողմնորոշվում, որ կարծիքին լսեն, որ միտքն ավելի ճիշտ։ Շնորհակալ եմ շատ։ Դե ինչ աղջիկներ, եկեք սկսենք, եկեք առաջին հերթին ծանոթանանք, ովքեր նոր են միացել, աղջիկներ, ես ձեր ավագ գործընկերուհին եմ, ովքեր իմ թիմում են արդեն գրանցված, իսկ ովքեր ոչ, ես Միրզոյան Մարիամն եմ, այս պահին գտնվում եմ ավագ տնօրենի ստատուսում, ներկայացնում եմ Faberlic ֆիրման, մենք աշխատում ենք օնլայն տարբերակով և զարգացնում ենք ինտերնետ խանութ, արդեն 2 տարի է, ես այս ոլորտում եմ, մասնագիտությամբ տնտեսագետ եմ, մայրիկ, երկար տարիներ արդեն չաշխատող մայրիկ էի, իսկ հիմա ունեմ իմ սեփական բիզնեսը, ինտերնետով, իմ տանը, իմ երեխաների կողքին, չնայած այն, որ աշխատանքի տարբեր ոլորտներում ունեցել եմ փորձ և վարձու աշխատանք և փոքրիկ բիզնես և այս պահին գտնվում եմ ցանցային բիզնեսում, ինչի մասին էլ ցանկանում եմ խոսել։ Ես շատ ուրախ եմ իմ թիմով, այսօր արդեն ես ունեմ մեծ հրաշալի թիմ, ինչի համար շատ հպարտ եմ, շատ ուրախ եմ, որ իմ 2 տարվա աշխատանքի արդյունքում այսօր իմ թիմում կան 2000-ից ավել կանայք, այսօր իմ թիմում կան ավագ փոխտնօրեններ, ավագ լիդերներ, շուտով տնօրեն, հենց այս կատալոգ սպասում եմ նոր տնօրենների, հույսով եմ այս կատալոգում շնորհավորելու ենք մեր տնօրեններին, ինչին ես անհամբեր սպասում եմ, կար մի օր, որ ես ինքս երազում էի տնօրեն դառնալու մասին, իսկ այսօր արդեն իմ թիմակիցներին եմ պատրաստում շնորհավորել այդ ստատուսում, ինչի համար շատ ուրախ եմ, այս ոլորտում յուրաքանչյուր մարդ կարող է հասնել իր առջև դրված նպատակին։ Նախ և առաջ, ուրեմն թեման այսպիսին էր, ես հարց էի տալիս, թե կան մարդիկ, ովքեր ցանկանում են ունենալ եկամուտ, և ես ուզում եմ խոսել եկամուտի աղբյուրների մասին և հատկապես ընդգծել ցանցային բիզնեսը, ինչի համար այդ բոլոր տեսակներից, ինչի համար կարելի է ընտրել ցանցային բիզնեսը։ Եկեք նախ առաջին հերթին մի պահ ուշադրություն դարձնենք, հիշենք ու պատկերացնենք, թե ինչ տեսակի ոլորտներ կան աշխարհում, առհասարակ, ինչպես կարելի է մարդ գումար աշխատել և հետո կանդրադառնանք նաև ցանցային բիզնեսին։ Տնօրենի ստատուսին հասել եմ տարի ու կեսվա աշխատանքի արդյունքում, այսօր ավագ տնօրեն եմ, 2 տարին լրացել է, ինչ ես այս բիզնեսում եմ, ինչ գրանցվել եմ,
Իդեպ ասեմ, որ ինձ հրավիրել են Facebook սոցիալական կայքով, բոլորովին ինձ անծանոթ մի գեղեցիկ աղջիկ, ով առաջարկ է արել աշխատանքի ու ինձ դա հետաքրքրել է, որովհետև ես ինքս այդ ժամանակ տանը նստած խնամում էի բալիկներից եւ մտածում էի ինչ կարելի է անել, ինչպես կարելի է գումար աշխատել առանց ընտանիքից կտրվելու, ու այդ տարբերակը իր ոտքով եկավ ու ինձ նամակ գրեց, այսպես ասած, ես շատ շնորհակալ եմ Յաննային, որ ինձ գրեց այդ նամակը, շատ շնորհակալ եմ իմ նաստավնիկներին, ովքեր ինձ օգնեցին, ովքեր ինձ դուխ տվեցին, այսպես ասած, ներկայացրեցին բոլոր ցանցային բիզնեսի գաղտնիքներն ու հնարավորությունները, ինչը ինձ բերեց հաջողություն, ու այսօր այն ինչ ես գիտեմ, փոխանցում եմ իմ թիմակիցներին եւ փոխանցում եմ բոլոր այն կանանց, ովքեր ցանկություն ունեն կյանքում առաջ գնալու։ Հիմա եկեք խոսենք ինչ տեսակներ կան գումար աշխատելու, հա։ Սովորաբար ամենատարածված տեսակը եւ ամենահասանելին դա վարձու աշխատանքն է։ Հասարակության գերակշռող մասը զբաղվում է այդ տարբերակով, այսինքն գումար է աշխատում այդ տարբերակով, վարձու աշխատանք։ Այս տարբերակը եկամուտի տեսակետից շատ ցածր է, այսինքն կա ցածր աշխատավարձ, բայց կա շատ ժամանակ եւ ժամանակը փոխարինում ենք գումարով, այսինքն մենք գնում ենք աշխատանքի, ունենք եկամուտ, գումար, աշխատավարձ ավելի ճիշտ, ստաբիլ, հա, ֆիքսված չափի, չենք գնում աշխատանքի, չունենք աշխատավարձ, այսինքն ժամանակը փոխարինում ենք գումարի, սա ամենատարածված տեսակն է, կլինի խանութում վաճառողուհի, կլինի հիվանդանոցում բուժքույր, կլինի դպրոցում ուսուցչուհի եւ ընդհանրապես առհասարակ երկար ֆիքսված աշխատավարձ եւ աշխատող, հա, գործատու եւ աշխատող։ Երկրորդ տարբերակը դա փոքր բիզնեսն է։ Երբ մարդը տիրապետում է որոշակի հնարավորությունների, դա կարող է լինել արհեստ, դա կարող է լինել մասնագիտություն, հա, օրինակ գեղեցկության սրահ, փոքրիկ խանութ, այս ամենը փոքր բիզնեսն է, որտեղ ի տարբերություն վարձու աշխատանքի դու ես քո բիզնեսի տեր, այստեղ եկամուտները նույնպես փոքր են եւ այս պարագայում նույնպես եթե դու չաշխատեցիր բիզնեսում դա քեզ եկամուտ չի բերի։ Օրինակ, եթե դու ունես խանութ եւ այդ օրը չբացես քո խանութը, չաշխատացնես 1 շաբաթ քո խանութը, դու չես ունենա եկամուտ։ Սա բիզնեսի փոքր, սա եկամուտ ունենալու հաջորդ տարբերակն է, հա, փոքր բիզնես։ Եվ երրորդ տարբերակը դա բիզնեսն է մեծ բիզնեսը, որտեղ արդեն մեծ եկամուտների մասին է խոսքը, եւ այստեղ նույնպես կա մեծ բիզնեսում երկու տարատեսակ, դա ավանդական բիզնեսն է եւ ցանցային բիզնեսն է։ Քանի որ մենք ավելի շատ խոսելու ենք ցանցային բիզնեսի մասին, ուրախ եմ, որ միացել եք աղջիկներ, եւ չորրորդ տարբերակը դա ներդրումային բիզնեսն է, այստեղ արդեն շատ մեծ գումարներ են հարկավոր, որպեսզի ներդրումներ կատարել արդեն պատրաստի բիզնեսում եւ ընդամենը ստանալ տոկոսներ, այսինքն չկա բացարձակ աշխատանք, կա ընդամենը ներդրում եւ հետո ակնկալիքներ եկամուտների, հա, տոկոսների տեսքով։ Դա կարող է լինել անշարժ գույքի մեջ, դա կարող է լինել բաժնել տոմսերի մեջ եւ այլն։ Հիմա եկեք խոսենք երրորդ տեսակի մասին, մեծ բիզնեսը, այստեղ կա երկու տեսակ, ավանդականը եւ ցանցայինը, ավանդական բիզնեսին բոլորն էլ ծանոթ են, այստեղ հարկավոր է կատարել ներդրումներ, պետք է ունենալ գումար, այստեղ նույնպես տվյալ մարդը կարող է մեծացնել իր եկամուտներ, ունենալ աշխատողներ, ավելի քիչ աշխատել, եկամուտներ ունենալ բնականաբար, հա, հնարավոր է օրինակ ռեստորանների ցանց ունենալ, անշարժ գույքի բիզնես ունենալ եւ այսպես ունենալ աշխատողներ, տնօրեններ եւ հետեւաբար բիզնեսի տերը ավելի քիչ կարող է աշխատել, ավելի շատ վարձատրվել։ Ինչ է ստացվում, որ հարուստ լինելու համար, մեծ եկամուտներ ունենալու համար նաև պետք են գումարներ, որպեսզի ներդրումներ կատարել, հա, եւ այսպիսի բիզնես ունենալ։ Հակառակ դեպքում դու կարող ես լինել կամ վարձու աշխատող, կամ կարող ես լինել փոքր բիզնեսի տեր, որտեղ մեծ եկամուտների ակնկալիք չես կարող ունենալ։ Ապա ինչ անել,
Եթե չկա ժառանգություն, եթե չկա հատուկ տաղանդ, որը քեզ հարուստ կդարձնի, չունես գումար, սակայն ուզում ես մեծ եկամուտների հասնել։ Հիմա այստեղ օգնության է գալիս ցանցային բիզնեսը։ Ինչ անել, երբ չկան ներդրումներ, չկան, ես էլ եկեք աղջիկներ լավ արեցիք, ինչ է պետք է պարագայում անել։ Այս պարագայում պետք է շտապ ծանոթանալ ցանցային բիզնեսին, որովհետև սա միակ տարբերակն է, որ դու կարող ես առանց գումար ներդնելու, առանց ռիսկերի գնալու, ազատ գրաֆիկով, քո իսկ տանից, ունենալով ընդամենը հեռախոս և ինտերնետ, զարգացնել սեփական բիզնես։ Եվ ինչն է ամենակարևորը, զարգացնել միջազգային բիզնես։ Ամենահրաշալին սա է, որ բոլորովին կապ չունի, թե դու որտեղ ես ապրում, կապ չունի դու ինչ կրթություն ունես, կապ չունի, թե դու ընտանեկան ինչ կարգավիճակում ես գտնվում, զբաղվածության ինչ մակարդակ ունես, աշխատանք ունես, թե ոչ։ Մենք այստեղ աշխատում ենք 40-ից ավել երկրներում և ես շատ կցանկանայի իմանալ այսօր որտեղից են մեզ միացել մեր գործընկերուհիները։ Ես կցանկանայի, որպեսզի չաթում գրեիք ձեր քաղաքը, երկիրը, որտեղից են միացել մեր աղջիկները, այսպես էլ կստուգենք կապը ինչպես է, չնայած նկատում եմ, որ ինձ լսում եք, այդ պատճառով չհարցրեցի, կգրեք չաթում աղջիկներ, ով որտեղ է ապրում, ինձ շատ հետաքրքիր է։ Դե ինչ տեսնենք, որտեղից են միանում մեր աղջիկները։ Ասեմ աղջիկներ, ես ինքս ապրում եմ Ռուսաստանում, սկսել եմ համագործակցությունը այնտեղ և ընդհանրապես չի խանգարում այն փաստը, թե ձեր շրջապատում ովքեր են աշխատում այս բիզնեսում, արդյոք կան աշխատողներ, թե ոչ, Մոսկվայից, Երևանից, Մոսկվա, Օմսկ, Վանաձոր, Մոսկվա, Երևան, այսօր էջմիածնում եմ, իմ հայրական տանն եմ, Գյումրի, Հայաստան, ես կասեի էջմիածին, Սպիտակ, Երևան, Վրաստանից ունեմ, այո, հրաշալի թիմ ունեմ Վրաստանում, Նորհաճն, Մասիս, շատ ուրախ եմ, Արտաշատ, բոլոր տեղերից մենք ունենք գործընկերուհիներ, ինչը ես այսպես ասեմ, ուղղակի հրաշալի հնարավորություն է նստել տանը և բիզնես կառուցել միջազգային մակարդակով։ Հիմա եկեք հասկանանք ինչն է այս բիզնեսի իմաստը, շատ ուրախ եմ սիրելիներս, տարբեր տեղերից մենք ունենք, Հայաստանի տարբեր մարզերից, տարբեր երկրներից, շատ ուրախ եմ, Տավուշից ևս։ Եկեք հասկանանք ինչն է մեր աշխատանքի իմաստը։ Ցանցային բիզնեսի ֆիրմաներ շատ կան, շատ տարատեսակ ֆիրմաներ կան, Երբ մարդ օրինակ որոշում է զբաղվել ավանդական բիզնեսով, ինքը պետք է մտածի, պետք է միտք ունենա, ինչ անեմ ես, ինչա պետք, ինչ արտադրեմ, կամ պետք է ինչ-որ ապրանք արտադրել, կամ պետք է ծառայություն մատուցել, ինչ-որ պետք է միտք ունենալ ու այդ միտքը դնել գործի ու այդ մտքի վրա գումար ծախսել։ Այսօր կան ֆիրմաներ, որոնք տալիս են միտք, տալիս են հնարավորություն և մեզ մնում է օգտագործել այդ հնարավորությունը, օգտվել այդ մտքից ու զարգացնել սեփական բիզնես։ Այսպիսի ֆիրմաներից մեկն էլ Faberlic ֆիրման է, ռուսական ֆիրմա, որը ունի հարուստ պատմություն, որը ունի այսօրվա դրությամբ միայն զարգացում, որտեղ կարելի է անընդհատ աճել, որտեղ ամեն օր ծնվում են նոր լիդերներ, նոր տնօրեններ, այսինքն բիզնեսը աճ է ապրում, բիզնեսը զարգանում է, նույնիսկ այս ճգնաժամային վիճակում, երբ շատ մարդիկ զրկվել են աշխատանքից, ցանցային բիզնեսում և հենց Faberlic ֆիրմայում աճ է գրանցվում, նոր տնօրեններ են իրենց ստատուսները բացում, նոր ստատուսներ են ի հայտ գալիս, դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ մեր բիզնեսը աշխատում է ու զարգանում է ցանկացած պայմաններում և եկեք հիմա հասկանանք ինչպես է դա արվում, ինչի հաշվին է դա լինում, գոյություն ունի ֆիրմա, որը արտադրում է ապրանք, արտադրում է այնպիսի ապրանք, կոնկրետ հենց խոսում ենք Faberlic ֆիրմայի մասին, որովհետև ասեմ նախ սկզբունքը բոլոր ֆիրմաներում նույնն է, այսինքն կա ֆիրմա, ով արտադրում է ապրանք և այդ ապրանքը պետք է հասցնել սպառողին գործընկերների միջոցով։
Այսինքն մեր պարագայում կա Faberlic ֆիրման, ով արտադրում է ապրանք, ֆիրման արտադրում է մեծ տեսականի, 6000-ից ավել տեսակ ապրանք եւ տարբեր բաժիններ, 15 կատեգորիաներ եւ ավել, որտեղ կարելի է լայն ընտրություն անել, ունենալ ինտերնետ, սեփական ինտերնետ խանութ եւ որն է մեր աշխատանքը զբաղվել այս խանութի մասին ինֆորմացիա տրամադրելով։ Հիմա տեսեք ինչպես է ստացվում, ֆիրման ունի ապրանք, սակայն ֆիրման չի մտածում ինչպես այդ ապրանքը հասցնի սպառողներին։ Այդ մասին մտածում են իր բիզնես գործընկերները, այս պարագայում մտածում եմ ես, մտածում են մեր մյուս գործընկերուհիները, ինչպես այդ ապրանքի մասին ինֆորմացիա տալ հասարակությանը, տալ սպառողներին, օրինակ այսպես ասեմ, եթե մեկը պետք է խնամի իր մազերը, իրեն պետք է շամպուն, ապա մենք իրեն ներկայացնում ենք ֆիրման, ներկայացնում ենք որակյալ ապրանք, որը տվյալ սպառողին հարկավոր է։ Իհարկե ցանցային բիզնեսում շատ մեծ առավելություններից մեկը նա է, որ մենք կապ ենք ստեղծում անմիջապես ֆիրմայի եւ սպառողի մեջ։ Այսինքն կա ֆիրմա, ով արտադրում է օրինակ, վերցնենք շամպուն, կա մարդ, ով պետքա լվանա իր գլուխը, իր մազերը մշակի, անմիջապես նա ձեռք է բերում ապրանքը ֆիրմայից։ Իսկ մնացած տեսակներում, մնացած տարբերակներում, երբ սպառողը ուղղակի գնում է սովորական խանութ եւ գնում է շամպուն, այդ շամպունը լիքը ճանապարհ է անցել, լիքը միջնորդների ձեռքով է անցել, լիքը տոկոսներ են ավելացել նրա վրա, գինը թանկացել է մի քանի անգամ եւ այստեղ նաեւ կա ռիսկ, արդյոք դա հենց այն ֆիրմայի ապրանքն է, որը դուք ցանկանում եք գնել, արդյոք դա կեղծված չէ։ Ես այս մասով երբ ներկայացրեցի, հիմնականում վերաբերվում էր օգտվողի շահերից, վերաբերվում էր օգտվողին, երբ մարդը կարող է օգտվել ֆիրմայից եւ օգտվել որակյալ ապրանքից, օգտվել ավելի մատչելի տարբերակով։ Հիմա տեսեք, ինչ ենք անում բիզնեսի ժամանակ, ինչպես ենք մենք զբաղվում բիզնեսով, այս ամենը լավ իմանալով ֆիրմայի ապրանքի որակի մասին, իմանալով նրա առավելությունների մասին, մենք ինֆորմացիա ենք տրամադրում, ինքներս օգտվում ենք ֆիրմայի ապրանքատեսականուց եւ պատմում ենք այն ամեն ինչի մասին, ինչ որ մենք գիտենք։ Իրականացնում ենք խորհրդատվություն, մարդկանց խորհուրդ ենք տալիս օգտվել որակյալ ապրանքից, շատ լավ Արմին ջան, ինչ լավ է, որ միացել ես, բարև, մեր հրաշալի տնօրեններից, տեսեք աղջիկներ, ինչ է ստացվում, մենք օգտվում ենք ֆիրմայի ապրանքից եւ մտածում ենք ինչպես ինֆորմացիա տրամադրենք այդ ապրանքի մասին եւ մեզ դրա համար ֆիրման մեզ վճարում է նրա համար, որ մենք ինֆորմացիա ենք տալիս, որ մենք հրավիրում ենք նոր գործընկերների կամ օգտվողների, ինչի համար է լավ հրավիրել գործընկերների, որովհետև այս պարագայում մենք աշխատենք թիմով, մենք ավելի շատ մարդիկ կարող ենք հրավիրել, ավելի շատ ապրանքաշրջանառություն կարող ենք կազմակերպել եւ ավելի շատ կարող ենք վարձատրվել, որովհետև որպես բիզնես գործընկերներ մեզ ֆիրման վարձատրում է նրա համար, որ մենք կազմակերպում ենք ապրանքաշրջանառություն։ Իդեպ ասեմ, ցանցային բիզնեսում մենք համարվում ենք մենեջերներ, ցանցային բիզնեսի մենեջերներ, իրականացնում ենք, կազմակերպում ենք ապրանքաշրջանառություն։ Հիմա տեսեք, սիրելիներս, ինչպես է լինում ապրանքաշրջանառության կազմակերպելը։ Շատ հաճախ մարդիկ խառնում են ցանցային բիզնեսը վաճառքների հետ եւ իրենց թվում է, եթե լսում են Faberlic, ուրեմն պետք է վերցնեն կատալոգը եւ ապրանք վաճառեն։ Դա տարբերակ է համագործակցության, բայց դա շատ փոքր եկամուտ բերող տարբերակ է, դա փոքր բիզնեսի մեջ է մտնում։ Սակայն քանի որ մենք մարդկանց առաջարկում ենք մեծ բիզնես, հետեւաբար պատրաստվում ենք իրականացնել մեծ ապրանքաշրջանառություն։ Ոչ թե մենք վաճառում ենք 1-2 տոպրակ ապրանք, այլ մենք վաճառում ենք հսկայական ծավալների ապրանք, բայց ոչ թե մենք այդ ապրանքն ենք վաճառում, այլ մենք կազմակերպում ենք այդ ապրանքների վաճառքը։ Այս պարագայում մենք կազմակերպում ենք տնտեսական բնույթի ապրանքների վաճառք, առողջության բաժին, հագուստ, կոշիկ, այս ամեն ինչը մտնում է մեկ ֆիրմայի մեջ։
Այսինքն կա մեկ ֆիրմա, որի մեջ կան այնպիսի ապրանքներ, որը պետք է ցանկացած մարդու։ Այ հաճախ ինձ ասում են, ինչու հենց Faberlic, հա, չէ՞ որ շատ ֆիրմաներ կան։ Ինչու Faberlic, որովհետև Faberlic-ում տեսականին այնքան շատ է, որ դու հաստատ կգտնես այն ապրանքը, որը որ քեզ պետք է։ Անկախ այն ամեն ինչից, թե դու ինչ ֆինանսական պայմաններում ես այսօր ապրում, դու լվացվում ես, դու լողանում ես, դու տուն ես մաքրում, խնամում ես բալիկներիդ, հագնվում ես եւ այդ ամեն ինչի համար գումար ես ծախսում։ Ահա այդ նույն գումարը կծախսես քո սեփական խանութում, քո գնած ապրանքների որոշ տոկոսներն էլ ետ կվերադառնա քեզ, այսինքն կլինես եւ շահավետ գնորդ, եւ կունենաս սեփական բիզնես։ Հիմա շատերը կասեն, «Օ, ես չեմ կարող, ես չգիտեմ դա ինչպես անել»։ Ահա եւս հիմա կխոսեմ մի շատ կարևոր առավելության մասին ցանցային բիզնեսում, դա օգնությունն է, դա ուսուցումն է, ամենակարևորը սրտացավ մոտեցում նաստավնիկի կողմից։ Յուրաքանչյուր նորեկ գալով ֆիրմա, ես վստահ եմ այսօր մեզ շատ նորեկներ են միացել, եթե կան նորեկներ, կխնդրեմ չաթում գրել ես բառը, ովքեր են մեր նորեկները, նորեկներ ջան։ Նրանք, ովքեր դեռ շատ սկսնակ են, հա, դեռ ծանոթանում են բիզնեսի հնարավորություններին, ասեմ, որ մեր բոլոր նորեկները ունեն օգնական ձեռքեր, շատ օգնողներ ունեն, լիքը նաստավնիկներ, ովքեր պատրաստ են յուրաքանչյուր մանրուք սովորեցնել, բացատրել, օգնել յուրաքանչյուր հարցում։ Առաջին քայլից, ես միշտ ասում եմ, ինչպես երեխան գնում է դպրոց եւ նրա առաջին ուսուցիչը ամեն ինչ մանրամասն նրան սովորացնում է, մինչև ինքը կսովորի գրել կարդալ, նույնը այստեղ է ցանցային բիզնեսում, այն մարդը, ով ցանկանում է սովորել, այն մարդը, ով ցանկանում է այստեղ գումար աշխատել եւ հաջողության հասնել, ողջույն նորեկներ ջան։ Իրենք բոլորը կարող են վստահ լինել, որ ունեն օգնական ձեռք, ունեն անվճար ուսուցում։ Այսօր ժամանակը անընդհատ առաջ է գնում, տեխնիկան ու տեխնոլոգիաները զարգանում են, ինֆորմացիան անընդհատ թարմ է։ Մեր թիմը միշտ աշխատում է թարմ տարբերակներով, աշխատում է հենց այսօր գործող տարբերակներով, ինչը այսօր ավելի ակտուալ է, ինչը այսօր ավելի արագ է մարդուն առաջ տանում, մենք օգտագործում ենք հենց այդ մեթոդները եւ հենց այդ մեթոդները սովորացնում ենք մեր թիմ եկած նորեկներին, շատ ուրախ եմ նորեկներ ջան, դուք հրաշալի նախագծում եք, բռնեք ձեր նաստավնիկի ձեռքը, կրկնեք ձեր նաստավնիկին, լսեք նրա խորհուրդները եւ դուք 100%-ով կկարողանաք այստեղ աճ գրանցել եւ առաջ գնալ։ Եթե մարդը աշխատասեր է, եթե մարդը նպատակներ ունի, այս բիզնեսի միջոցով ինքը կարող է իրականացնել իր նպատակները։ Հիմա մենք խոսենք նաեւ թե ինչ եկամուտների մասին է խոսքը, հա, լավ, պատկերացնենք այսպես, ցանկությունը կա գումար աշխատելու, ունենք օգնողներ, չունենք ֆինանսական ներդրումներ, չունենք ռիսկեր, եւ ինչ է դա մեզ տալու, ինչ տեսակ եկամուտների մասին է խոսքը։ Այսա ամենալավ պահն է բիզնեսի, հաճախ երբ հարցնում են ինչքան գումար կարելի է աշխատել, ասեմ, որ այստեղ յուրաքանչյուր մարդ կարող է աշխատել այնքան գումար, որքան ինքը կցանկանա։ Ցանկանում եք վաստակել 300,000 դրամ, կվաստակեք 300,000 դրամ, 1 միլիոն դրամ, ուրեմն 1 միլիոն դրամ, 5 միլիոն, ուրեմն 5 միլիոն դրամ։ Այսինքն դուք ինչքան ցանկանաք, այստեղ սանդղակ չկա, չափ չկա, կան աստիճաններ, որոնք պետք է բարձրանալ։ Պետք է բարձրանալ բիզնեսի այդ աստիճաններով եւ ձեր եկամուտները անընդհատ կաճեն։ Իդեպ ասեմ, հրաշալին այն է, որ այստեղ աճելը շատ արագ է լինում։ Այստեղ կարելի է մի քանի տարվա ընթացքում, օրինակ, եթե այսպես վերցնենք միջինը, հա, 2-ից 5 տարում կարող եք միլիոններ բերող բիզնես դուք ունենալ։ Իդեպ ասեմ, այդ միլիոններ ստացող կանայք այսօր շատ են, որոնցից մենք օրինակներ ենք վերցնում։ Ինչ շատ օգնել ու մոտիվացրել է իմ նաստավնիկը Քնարիկ Խաչատրյանը, մեր նաստավնիկը չի, բայց բիզնեսում է շատ մեծ մոտիվացիա է եղել Մարիանա Մարվան, ով այս բիզնեսում էլի լուրջ հաջողություններ ունի։ Անձամբ ինձ հենց շատ մեծ օգնություն է տվել իմ նաստավնիկ Մարի Սարգսյանը, Աննա Թամազյանը, այսինքն կանայք, ովքեր այս բիզնեսում լուրջ հաջողությունների են ասել ու իրանք շատ են։ Երբ ես նոր եկել էի այս բիզնես, հա, աղջիկներ, ուրեմն այն ժամանակ
Ես էլի ոգևորվում եմ իհարկե Քնարիկ Խաչատրյանով, ով նոր Հայաստանում աշխատում էր ցանցային բիզնեսի օնլայն տարբերակով, ու ես նայում էի այդ ժամանակ իր թիմում ինչքան մարդ կար, ու ես մտածում եմ, եթե այսքան կանայք կարողանում են աշխատել, ինչու ես չեմ կարողանալու, այդ ժամանակ 8 տնորեն էր, եթե չեմ սխալվում, 8 կամ 9, կարծեմ 9-րդ տնորենը ես արդեն պրոյեկտում եմ երբ եղավ 9-րդ տնորենը, իսկ այսօր արդեն 35-ից ավել տնորեններ կան, ինչը վկայում է այն մասին, որ մենք աճում ենք, մենք զարգանում ենք ու մենք առաջ ենք գնում։ Տեսեք, ինչքան ընտանիքներ այսօր մեծ եկամուտներ են ստանում եւ սա ընդհանրապես այս 2 տարվա ընթացքում այսպես աճել է թիմը։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր իմ թիմում են արդեն տնօրեններ լինում, ու սա միայն սկիզբն է։ Տնօրենի հասնելը այս բիզնեսում միայն սկիզբն է։ Ամենահետաքրքիրը նա է, որ այստեղ բացի այն, որ դու կարող ես եկամուտներ ստանալ քո կազմակերպած ապրանքաշրջանառությունից, այստեղ դու ստանում ես նաև բոնուսներ։ Մենք ունենք հրաշալի բոնուսներ, օրինակ ես անհամբերությամբ սպասում եմ իմ առաջին բոնուսին, որը կապ չունի աշխատավարձ ասվածի հետ, իհարկե դա աշխատավարձ չէ, դա եկամուտ է, ես շուտով սպասում եմ իմ 1000 եվրո բոնուսին, նրանից հետո հաջորդ բոնուսին, նրանից հետո հաջորդ բոնուսին, որտեղ բոնուսները անընդհատ աճելու են, ինձ մնաց 2 կատալог, որպեսզի ես ստանամ իմ առաջին բոնուսը։ Եվ այսպես 1000 եվրո, 2000 եվրո, 3000 եվրո, ու այսպես կաճում են, ինչքան դու աշխատում ես, ինչքան դու զարգանում ես, այնքան քո եկամուտները նույնպես աճում են ու մեծանում են։ Հիմա տեսեք աղջիկները, սա բիզնեսի տեսակետից հրաշալի հնարավորություն է։ Իդեպ ասեմ, կա եւս մի շատ մեծ հնարավորություն, որը ինձ ահավոր ձևի է մոտիվացրել, որի մասին ես ուրիշ անգամ, եթե չլիներ այս բիզնեսը, նույնիսկ երազել չէի կարող, որովհետև ես հասկանում եմ, որ դա ինձ համար չէ, ինչի համար, որովհետև մենք փոքրիկ ընտանիք ենք, իմ ամուսինը վարձու աշխատող է, ունեմ 2 բալիկներ, ես լիքը հոգսեր ունեմ, այսպես ասած, ու ինձ թույլ չեմ կարող տալ միջազգային ճանապարհորդություններ, այսինքն ճանապարհորդություններ այլ երկրներ, այն էլ էկզոտիկ երկրներ, որտեղ այդքան էլ հեշտ չէ ճանապարհորդելը, ու երբ ես գրանցված էի, այդ ժամանակ մեր սիրելի Քնարիկ Խաչատրյանը ֆիրմայի կողմից ճանապարհորդում էր Ինդոնեզիա, ֆիրմայի հաշվին, իդեպ ասեմ, մեր ֆիրման կազմակերպում է հրաշալի ճանապարհորդություններ, եւ այդ ժամանակ ես հետևում եմ այդ բոլոր ընթացքին ուղիղ եթերներով, մեզ հետ միանում էր Քնարիկ Խաչատրյանը, ու ես անընդհատ մտածում էի, երբ նայում էի տեսանյութեր այնտեղից, ես նույնպես պետք է հասնեմ մեր մակարդակին, որպեսզի կարողանամ անվճար ֆիրմայի կողմից իմ ամուսնու հետ գնամ ճանապարհորդության, եւ այսօր հասկանում եմ, որ դրան եւս կարող եմ հասնել ու դրան քիչ չի մնացել, եւս մի հրաշալի տարբերակ մեր ֆիրմայի կողմից ճանապարհորդություններ ամեն տարի, դրանից հետո Իտալիայի ճանապարհորդությունը եղավ։ Ես սա խոսում եմ այն ճանապարհորդությունների մասին, որոնց ես ականատես եմ եղել, եւ դա իմ պրոյեկտ լինելու ընթացքում է եղել։ Իհարկե ես հետո նաեւ այս ճիշտ ոչ թե հետո, այլ դրանից առաջ, ես երբ ուսումնասիրում էի բիզնեսը, ես տեսնում էի, թե որտեղ են ճանապարհորդում ֆիրմայի լիդերները, արդեն հաջողության հասած տնօրենները, ու դա եւս ինձ թույլ չի տվել, որ 1 րոպե կասկածեմ, 1 րոպե նստեմ, չաշխատեմ, ես աշխատել եմ յուրաքանչյուր օր։ Իդեպ ասեմ ամենակարևորը, որն է մեր գործում, որ դու ամեն օր ծանոթանում ես նոր մարդկանց հետ, ամեն օր ունենում ես մի նոր հրաշալի գործընկեր։ Ուղղակի դա ինձ համար ուրախություն է, որ ես այսօր ունեմ այնպիսի մեր շրջապատ, եթե ես 3 տարի առաջ չգիտեի ինչ անեի, ես արդեն հոգնել էի այդ տնային տնտեսուհու կարգավիճակից, անընդհատ նույն իրավիճակը, չկար մի նոր բան, հեռուստացույց, չգիտեմ, Facebook, նույն լենտաները, այսօր իմ կյանքը լցվել է նոր գործընկերուհիներով, ում հետ մենք ունենք ընդհանուր նպատակ, ինչն է հրաշալի այս թիմում, ընդհանրապես այս բիզնեսում, որ կա թիմ, որ կա նույն մտածելակերպի լիքը կանանց թիմ, նրանք յուրաքանչյուրը տարբեր են, մեկը դրական էմոցիաներով ու
ծածկներով, հա, լեցուն, մեկ ուրիշն ավելի խելացի ու իր ուրիշ իզումինկան ունի, ամեն մեկը ունի մի առավելություն, ու այս բոլոր առավելությունները եւ մենք միացնում ենք իրար, դառնում է մի հրաշալի թիմ։ Ես երբ գնացի Գյումրի, նոր էի եկել Հայաստան ու մենք ունեցանք Գյումրիում հանդիպում, գրասենյակի բացում էր Մանյա Սահակյանի գրասենյակը Գյումրիում, իդեպ ասեմ սիրելիներս, ովքեր ապրում են Գյումրիում, անպայման օգտվել Մանյայի գրասենյակից, ինձ համար ուղղակի շատ հրաշալի էր ծանոթանալ մեր փորձառու գործընկերների հետ, կիսվել փորձով, նրանց տեսնել նաև ոչ օնլայնից դուրս ունենալ շփում, ինչը ինձ մեծ դրական էներգիաներ էր տալիս։ Հիմա ես անհամբեր սպասում եմ նաև իմ մյուս թիմակիցների հետ հանդիպմանը։ Իհարկե այս վիրուսային իրավիճակը մեզ բոլորիս խանգարում է այդ հարցում, չենք կարողանում հանդիպել, բայց սա էլ անցողիկ իրավիճակ է, մենք սա էլ կհաղթահարենք, որովհետև շուտով այնպես կլինի, որ կհանդիպենք, ես վստահ եմ, ես անհամբեր սպասում եմ իմ բոլոր թիմակիցներին, ուրախ եմ, երբ տարբեր մարզերում ստանում եմ հրավերներ, իմ բոլոր թիմակիցներին վստահ եմ ուրախ կլինեն մեր հանդիպման համար, այս դրական էներգիան, դրական լիցքերը, որ կա ցանցային բիզնեսում, արժի ամեն ինչ։ Հաճախ երբ ասում են եկամուտները կարևոր չէ, ես այսպես ասեմ, հա չկա ինչ-որ մի բան, որը կարելի է առանձնացնել, ասել սա կարևոր է, նա կարևոր չէ։ Իհարկե եկամուտները շատ կարևոր են, կարևոր է նաև բարոյական մասը, կարևոր է ընկերությունը, ամեն ինչն է կարևոր, կարևոր է ընտանիքը, եւ հենց այդ գումարի պատճառով է, որ շատ ընտանիքներում երեխաները չեն տեսնում մայրիկին, չեն տեսնում հայրիկին, եւ ինչպես կարելի ասել գումարը կարևոր չի։ Իսկ եթե կա այդ ամեն ինչը մեկ տեղում, ամեն ինչ մեկ տեղում կա, կարիերա, այսինքն դու ուղղակի տնային տնտեսուհի չես, դու բիզնես լեդի ես, կա եկամուտ, դու վաստակում ես եկամուտ, դու քո ընտանիքում ես, քո երեխաների կողքին, քո ամուսնու կողքին, ամուսինն էլ ստիպված չի լինի, հա, գնալ դրսում աշխատել։ Ու այս ամեն ինչը մեկ տեղում կա ճանապարհորդություն, կա գնահատական, քեզ գնահատում են, քեզ սիրում են, քո արած աշխատանքը շնորհակալության է արժանանում, ահա այս ամեն ինչը համախմբված մեկ վայրում, դա ցանցային բիզնեսն է, առավել եւս հենց Faberlic ֆիրմայի հետ։ Այստեղ դու ունես անձնական աճ ունենալու մեծ հնարավորություն։ Ասեմ աղջիկներ, ես ինքս իմ փորձի իմ վրա եմ դա նկատել, հա, ես չեմ ասում, թե ես հիմա շատ բան գիտեմ, բայց ես այնքան բան եմ սովորել հենց ցանցային բիզնեսի շնորհիվ, որովհետև այստեղ գալով դու սովորում ես դու ոչ միայն հենց միայն բիզնես, այլ լիքը այլ բաներ, որոնք քեզ կյանքում պետք են, որոնք քեզ պետք են երեխաներին դաստիարակելու հարցում, որոնք քեզ պետք են ընկերներիդ ու ընտանիքիդ հետ շփվելու հարցում։ Ես դարձել եմ ավելի համբերատար, օրինակ հենց մի այդպիսի խոսակցություն մենք երեք ունեցանք, եթե Անիս էստեղ ինքը կհիշի, հա, ինձ ասում է, ինչքան հանգիստ ես դու, միթե դու չես ջղայնանում, չէ, ջղայնանում եմ, իհարկե ջղայնանում եմ, էլ ինչպես բոլորը, բայց ես այստեղ սովորեցի կառավարել իմ ժամանակը, կառավարել իմ էմոցիաները, առաջնայինը երկրորդայինից տարբերել ու լիքը բաներ, ինչն է իմ համար ավելի կարևոր, ինչը պետք է անեմ սկզբում, ինչը պետք է անեմ հետո եւ այլն։ Այստեղ այնպես որ մի բան ասեմ, կա ամեն ինչ երազանքները իրականություն դարձնելու համար, նպատակ դնել ու նպատակներին հասնելու համար։ Աղջիկներ, ես կցանկանայի հիմա նորեկներին մեր հիշեցնել, որն է նրանց առաջին քայլերը, հա, ինչ պետք է անեն նորեկները գալով ցանցային բիզնես։ Այդ տեսեք, ես հիմա այստեղ խոսեցի այն մեծ հնարավորության մասին, որը տալիս է այս բիզնեսը։ Սկսնակի առաջին քայլերի մասին կցանկանամ խոսել, այն որ դուք մասնակցում եք այսօր այս հանդիպմանը, սա արդեն քայլ է ձեր կողմից։ Ես հիմա ձեզ խորհուրդ եմ տալիս առաջին հերթին լավ ուսումնասիրել մեր բիզնեսի բոլոր առավելություններն ու հնարավորությունները։ Առաջին բանը դա է։ Հաճախ մեր նորեկները գալով բիզնես, 1 օր, 2 օր չեն հասցնում անգամ մի նյութը նայել ու վերլուծել, որոշում են, որ սա իրենցը չի, որ իրանք չեն կարողանա եւ այլն, հա։ Ես կցանկանամ, որ յուրաքանչյուր նորեկ համբերատար որոշակի ժամանակ դնի իր առաջ եւ ուսումնասիրի բիզնեսը։
Հաջորդ կարևոր կետը դա ծանոթանալ ապրանքատեսականուն եւ լինել օգտվող, անպայման օգտվել ապրանքատեսականուց, ճանաչել ապրանքները։ Այո, այսօր շատ-շատերը առանց գրանցվելու էլ օգտվում են, գնումներ են կատարում ուրիշ մարդկանցից, հա, ովքեր վաճառք են անում կատալոգները։ Ես ուզում եմ ցույց տալ մեր այս համարի կատալոգը, այսօր գործող 07 համարի կատալոգը, որը մինչև ամսի 17-ը դեռ գործելու է։ Խորհուրդ եմ տալիս բոլոր նորեկներին լավ ուսումնասիրել ապրանքատեսականին, օգտվել մեր հրաշալի տեսականոց, որպեսզի պատկերացում կազմեն ինչ խանութի մասին է խոսքը, հա, բացի այն, որ դուք կարող եք այսպես թերթել կատալոգը, դուք ունեք ձեր անձնական կաբինետները, որտեղ ամբողջ տեսականին է։ Կատալոգի մեջ ընդամենը, այսպես ասեմ, 6000 տեսակ ապրանքից այստեղ գտնվում է մոտավորապես 300, հա, երևի թե այսպես մի քիչ պլյուս մինուսով ապրանքատեսականի։ Իրականում մեր կայքում շատ ավելի մեծ տեսականի կա, որը դուք կարող եք ուսումնասիրել հենց ձեր կաբինետներում։ Հույսով եմ բոլորդ արդեն կարողացել եք մտնել ձեր կաբինետները եւ ուսումնասիրել։ Հաջորդ ամենալավ պահը, երեխեք, ես որ շատ եմ սիրել այս պահը, շատ մեծ անհամբերությամբ սպասել եմ, դա նվերն է, նորեկների համար նախատեսված նվերը։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ ձեզ հիշեցնել, սիրելիներս։ Դուք ինչ եք անում։ Դուք անում եք ձեր տան գնումները, ձեր մշտական գնումները, որ պետք է անեք այլ խանութից, մի անգամով եք անում որոշակի ժամանակահատվածի գնումները, անցնում եք նորեկի առաջին քայլը, որն իր մեջ ներառում է 13490 դրամի գնումներ, իդեպ ասեմ 13490 դրամից դեռ դուք ստանալու եք 20% զեղչ։ Բոլոր գրանցված հաճախորդները ունեն զեղչեր։ Ահա այս գումարից դուրս է գալու ձեր 20%-ը, բացի դա դուք ստանալու եք հաջորդ կատալոգի ձեր պատվերի հետ, ահա այս հրաշալի հավաքածուն, ընդամենը 10 դրամով, աղջիկներ, ընդամենը 10 դրամով ձեր տան գնումները կատարելու համար դուք ստանալու եք ահա այս հրաշալի հավաքածուն նվեր։ Բացի դա, դուք ձեր կատարած գնումներից կուտակելու եք անձնական բոնուսներ, որոնք եւս վերածելու եք նվերների։ Դա Faberlic Club-ի հնարավորությունն է։ Ձեր էջում ձեր յուրաքանչյուր կատարած ապրանքի դիմաց կլինեն բալեր, որոնք կկուտակվեն եւ նորից կվերածվեն նվերների։ Դուք մասնակցելու եք ռասպրադաժաների, սպառավաճառքների։ Հենց այս պահին էլ գործում է սպառավաճառք 80% զեղչերով ապրանքներ կան, որից եւս կարող եք օգտվել։ Որպես օգտվող մեր ֆիրման տալիս է մեծ հնարավորություն։ Բոլոր նրանք, ովքեր անցյալ կատալոգով են եղել նորեկներ, ովքեր արել են իրենց առաջին քայլը, այսօր կարող են ստանալ իրենց նվերը։ Բացի դա, հիշեք, մենք ունենք նաև մեկնարկային ծրագիր։ Ես հիմա այսօր չխորանամ այս պահին, որովհետև ձեռքիս տակ չկա այդ նկարը մեկնարկային ծրագրի, բայց դուք ունեք հնարավորություն օգտվել մեկնարկային ծրագրից, շարունակել նվերներ ստանալ ֆիրմայից ձեր կատարած գնումների համար։ Դա ըստ ցանկության է, ով կցանկանա, նա էլ կմասնակցի։ Ես իհարկե խորհուրդ եմ տալիս բոլորին մասնակցել, որովհետև միշտ հաճելի է ստանալ նվերներ։ Յուրաքանչյուր մարդ դա շատ սիրում է։ Բոնուսների համար ժամկետ կա։ Կուտակված բոնուսների հետ նման պայման է գործում, հա, ժամկետը չկա, դրանք հավաքվում են, սակայն եթե մարդը շարունակաբար հավաքելուց հետո չկատարի պատվերներ եւ չօգտվի այդ բոնուսներից, չկատարած կատալոգի ընթացքում կզրկվի վերջին բոնուսից։ Օրինակ բերեմ այսպես, եթե կատարել եք մի կատալոգ պատվեր, օրինակ 20 բալի բոնուս ունեք հավաքած, 20 բոնուս եւ հաջորդ կատալոգում չկատարեք ոչ մի պատվեր, ձեր 20 բոնուսը կջնջվի։ Այսինքն այդ բոնուսները ստանում են մշտական հաճախորդները, ովքեր միշտ իրենց գնումները կատարում են իրենց խանութից, ամեն կատալոգի ընթացքում։ Իսկ քանի որ այնպիսի ապրանքներից ենք մենք օգտվում, որոնք վերջանալու հատկություն ունեն, այսպես ասած, ահա, ուրեմն մեր գնումներն եւս չեն վերջանում, որովհետեւ եթե մենք գնում ենք լվացքի փոշի, այն հաստատ հավերժ չվերջանում է, մեր օճառը վերջանում է, ամանի հեղուկը վերջանում է եւ այսպես շարունակ, հա, բոլոր ապրանքները սպառվող ապրանքներ են, ինչը մեր բիզնեսի գլխավոր առավելություններից մեկն է։ Այսինքն մեր բիզնեսը անընդհատ աճելու է, որովհետեւ այն ապրանքը, որը ներկայացնում է Faberlic ֆիրման, այն սպառվող եւ առաջին անհրաժեշտության ապրանք է։ Հետևաբար այս պարագայում համագործակցությունը ել ավելի շահավետ է։
Շատ ուրախ եմ, ես եւս մասնակցել եմ մեկնարկային ծրագրին, իհարկե մինչև 6-րդը, որովհետև 6-րդում իմ շփոթմունքի, իմ անուշադրության պատճառով քայլից ընկավ, ինչի համար, որովհետև մեկնարկային ծրագրի մասնակիցները, եթե մեկ քայլի պայմանը չպահեն, ապա նրանք զրկվում են նաև մնացած շարունակվող քայլերից, եւ ես այդպես 6-րդ քայլում իմ անուշադրության պատճառով զրկվեցի իմ քայլից։ Իհարկե դա արդեն էական չէր, որովհետև իմ նպատակներն այլ էին, բիզնեսը աճացնել, մեծացնել ու իմ թիմը զարգացնել։ Իսկ կարող եք հավաքել բոնուսները, հետո օգտվել։ Այո, իհարկե աղջիկներ, կարող եք հավաքել յուրաքանչյուր կատալոգի պատվերից եղած բոնուսները կկուտակվեն եւ հետո ավելի մեծ նվերներ կարող եք անել։ Ես օրինակ հավաքում եմ միշտ, հետո երբ արդեն էլ չեմ դիմանում, մի բան հանում եմ, հա, օրինակ 600 բոնուս կարող եմ հավաքել, 700 եւ այդտեղից հետո ապրանքներ հանել։ Այս պահին նորից հավաքում եմ։ Սիրելի նորեկներ, եթե ունեք հարցեր, հիմա ես կցանկանամ լսել ձեր հարցերը եւ մինչեւ ձեր հարցերը կգրեք, ես մի բան եւս ասեմ, ես վստահ եմ, որ դուք լսում եք տարբեր տեսակի կարծիքներ այս ոլորտի մասին, հա, ոմանք մտածում են ապրանք վաճառել, ինչպես արդեն ասեցի, ոմանք մտածում են սա ֆինանսական բուրգեր են, պիրամիդաներ են, մեկ ուրիշը մտածում է այստեղ ներդրումներ են պետք, չգիտեմ, լիքը կարծիքներ, հա, կամ այստեղ հնարավոր չէ հաջողության հասնել, այսպես մի բան ձեզ ասեմ, դուք երբ լսում եք մարդկանց կարծիքներին, եկեք մի փոքր մտածեք, եկեք վերլուծեք, համեմատականներ տարեք, տեսեք ինչի են մարդիկ հասնում հաջողության եւ ինչի են այդպիսի բաներ ասում, հա, երբ մարդ ասում է դու չես կարող, օրինակ, շատ եմ լսում ասում են դու չես կարող, իսկ ինչու դու չես կարող, ով ասեց որ դու չես կարող, արդյոք քեզ շատ լավ է ճանաչում այն մարդը, ով ասում է դու չես կարող։ Բնականաբար աղջիկներ ջան, ձեր հնարավորությունները դուք պետքա գնահատեք, իսկ դուք կարող եք ամեն ինչ որ դուք ցանկանաք։ Եթե այսօր այսքան կանայք կարողացել են, ուրեմն դուք եւս կկարողանաք։ Եթե այսքան կանայք այսօր բեմեր են բարձրանում, ստանում են իրենց մրցանակները, ստանում են ծափահարություններ, գովեստի խոսքեր, իրենց ընտանիքում ապահովում են ֆինանսական միջոցներով ու որակյալ ապրանքով, ապա ինչու դուք չեք կարող։ Այստեղ ուրիշ բան է։ Ցանկության խնդիրն է։ Ուշադիր եղեք ձեզ ասողը, օրինակ կամ այսպիսի կարծիքներ, հա, ինձ մոտ դա չստացվեց, ես հիասթափվեցի։ Ես հենց այսօր նման կարծիք լսեցի, երբ իմ աղջիկներից մեկին ասել էին, ես հիասթափվեցի, որովհետև, չգիտեմ, այսպես այնպես ու վերլուծության արդյունքում ես հասկացա, որ այդ մարդը ուղղակի ճիշտ չի աշխատել։ Հնարավոր չի այստեղ, օրինակ ինչն էր պատճառը, ես տոկոսի տակ ընկա։ Աղջիկներ ջան, ուղղակի, եթե շատ ցանկանաք, եթե ճիշտ աշխատեք, այնպես աշխատեք, ինչպես այստեղ ձեր նաստավնիկներն են ձեզ սովորեցնում, տոկոսի տակ ընկնելու տարբերակ ուղղակի գոյություն չունի։ Ես դա չեմ կարողանում հասկանալ, ինչպես կարող է մարդը տոկոսի տակ ընկնել, եթե իր աշխատանքի մեջ մտնում է ինֆորմացիա տրամադրել մարդկանց եւ օգտվել, լողանալ, լվացվել, տուն մաքրել եւ հրավիրել մարդկանց, նույնը սովորեցնել նրանց, ծանոթացնել ֆիրմային։ Որտեղ ընկնել տոկոսի տակ։ Ինչի մասին է խոսքը։ Հետևաբար, երբ լսում եք այդպիսի կարծիքներ, խորհրդակցեք ձեր նաստավնիկի հետ, հարցեր տվեք ձեր նաստավնիկին, ոչ թե մտածեք, ահա, եթե իմ բարեկամը հարևան այսպես ասեց, ուրեմն ոչ, ես այլևս այս բիզնեսում չեմ, մի հատ խորհրդակցեք ձեր նաստավնիկի հետ, տեսեք ինչ է ասում նա, ինչպիսի բացատրություն է նա տալիս դրան, կամ ես աշխատեցի, ես այդտեղ օգուտ չտեսա, ինչ է արել տվյալ մարդը, ես միշտ օրինակ եմ բերում, հա, եթե օրինակ ձեր ընկերուհին խանութում օրինակ լինի վաճառողուհի եւ ինքը ճիշտ չաշխատի, չգիտեմ, ինչ որ պայմաններ կա, որը նա չկատարի, օրինակ կռիվ անի հաճախորդների հետ կամ չգիտեմ ինչ որ մի բան անի, որը իր շեֆին դուր չգա ու աշխատանքից ազատի։ Վստահ եմ ձեր ընկերուհուն եթե հարցնեք ինչու դուրս եկար աշխատանքից, ինքը չի ասելու ես ինձ վատ էի պահում, դրա համար դուրս եկա, ինքը կասի գիտես շատ աշխատավարձը ցածր էր, շեֆս ինձանից միշտ դժգոհ էր, գոռգոռում էր, չգիտեմ, նմանատիպ բաներ հաստատ չի ասի, ես վատ աշխատեցի։ Ու այնպես չի, չէ, որ բոլորը հենց գերազանց են աշխատում։ Այնպես որ կարծիքները կարող են տարբեր լինել իրավիճակներից ելնելով։
Սա ինչ հարց կա կարդա, ես բաց եմ թողել։ Բալ եմ անում ամենակիչը ամեն ամիս մասնակցում մուլտիխոհարարին, ամեն ամիսը հավաքվելու է, ես կարող եմ հագուստ վերցնել ցանկության դեպքում բալերի մասին։ Եթե Faberly կլուբում կա, հա, երեխեքը հարցը 100 բալին էր, երևի լսվեց քո բարձրաձայն կարդալը։ Նախ շատ շնորհավորում եմ ձեզ, որ դուք մասնակցում եք 100 բալի ակցիային եւ դուք կստանաք ձեր մուլտիխոհարարի սարքը, ինչը շատ հրաշալի է, բոլորի համար ուրախ եմ, ովքեր մասնակցում են այդ ակցիային։ Իհարկե ձեր կլուբի միավորները կհավաքվեն, եթե Faberly կլուբում կլինի հագուստ, ուրեմն կարող եք օգտվել հագուստից։ Faberly կլուբի ապրանքները դուք կարող եք տեսնել ձեր անձնական կաբինետում։ Ինչ եղավ, դրանից էլ կարող եք օգտվել։ Մեր բիզնեսում պետք է ընդամենը ցանկություն, պետք է լսել նաստավնիկին ու պետք է առաջ գնալ։ Մնացած ամեն ինչը լուծվող հարցեր են։ Ես ձեզ համար այսօր այսքանն էի պատրաստել, կոչ եմ անում բոլոր նորեկներին անպայման օգտվել իրենց ակցիայից, ստանալ նվեր, որովհետև նվերներ ստանալը էլի եմ ասում, շատ հաճելի է, հետևել իրենց աշխատանքային չաթերին, նոր նյութեր ուսումնասիրել, ծանոթանալ ավելի խորությամբ բոլոր առավելություններին ու հնարավորություններին եւ որոշում կայացնել, իրենք ցանկանում են հարստանալ, իրենք ցանկանում են գումար աշխատել, թե ոչ։ Մենք աշխատում ենք տանից, մեր երեխաների հետ, կարող ենք գործանել, այդ ընթացքում սովորել, այդ ընթացքում աշխատել, ամեն ինչ կարող ենք համատեղել։ Նաև երկրորդ աշխատանքային կարող է լինել ձեզ համար, ուսանողների համար դա կարող է լինել բիզնես եւ մասնագիտություն կունենան եւ սեփական բիզնես կզարգացնեն։ Բոլորի համար է բիզնեսը։ Իհարկե բիզնեսով կզբաղվեն միայն նրանք, ովքեր կունենան նպատակ, ովքեր կլինեն աշխատասեր, կլինեն ձգտող եւ չեն վախենա քայլ կատարելուց։ Շատ ուրախ եմ բոլորից, ովքեր մասնակցեցին։ Միշտ պատրաստ եմ օգնել բոլորին, ինչքան ինֆորմացիա ունեմ, այն ինչ որ ես սովորել եմ եւ դեռ շարունակում եմ սովորել իմ ավելի վերևի նաստավնիկներից, փոխանցել ձեզ, օգնել ձեզ, որպեսզի դուք էլ հաջողության հասնեք, դուք էլ առաջ գնաք։ Մենք բոլորս ունենք մեծ նպատակներ ու պլաններ մեր բիզնեսում ու շուտով քայլ-քայլ այդ բոլորը իրականացնում ենք։ Շնորհակալ եմ միանալու համար։ Շատ շնորհակալ եմ, ոնց եմ սիրում իմ թիմին, հրաշք եք դուք, իսկապես իմ թիմը հրաշալի է, հրաշալի գործընկերներ ես ունեմ բարի ողջ իմաստով, շատ ուրախ եմ, որ միացաք աղջիկներ, շատ ուրախ եմ, միշտ պատրաստ եմ օգտակար լինել իմ թիմին և ոչ միայն, բոլոր նրանք ովքեր ունեն ինֆորմացիայի կարիք, կարող են հետևել, կարող են սովորել։ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ ևս շնորհակալություն։ Դե ինչ աղջիկներ, հույսով եմ որոշ չափով ավել բան իմացաք, ովքեր նորեկներ էին, հույսով եմ այս պահից հետո ավելի շատ կգժվացնեն իրենց նաստավնիկներին, չվախենաք, չամաչեք, զանգել ձեր նաստավնիկներին, անհանգստացնել ձեր նաստավնիկներին, իմացեք դա անհանգստացնել չի, բոլոր նաստավնիկները շատ ուրախ կլինեն լսել ձեր հարցերը, լսել ձեր կարծիքները, կիսվել, վերլուծել, պլաններ մշակել, մենք պետք է պլանավորենք մեր աշխատանքը, նպատակները միասին կազմենք եւ առաջ գնանք։ Դե ինչ աղջիկներ, ձեզ հաջողություն եմ մաղթում, բարի երեկո բոլորին, լավ օր թող սկսի վաղը ձեզ համար եւ ամենակարևորը բարձր տրամադրություն ու միշտ միայն վստահ եղեք ձեր ուժերի վրա։ Դուք ամեն ինչ կարող եք։ Այսքանը, պակա, պակա։